Բարի օր իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր այնքան հետաքրքիր unboxing ունեմ ձեզ համար, անակնկալել այստեղ էլ բան է եղել, ուշադրի տենց մի նայեք տենց էլի, տանալուկա է եղել, հա, անակնկալ, ճիշտ ասած ավսեներն էի լվանում, ուշ եթե չես նա շատ անկեղծ, մեկ էլ հետո ձեզային զանգ եկավ, թե բա բարև ձեզ զառաքում ունենք ձեզ, հետո ձեզան դուրս եկավ, մեկ էլ ասում շուշ, ինձ բան են բերել, բայց միշտ քեզ են բերում, ինչ են ինձ բերել, դու մի ասի, լեսոր հետո ձեզային նվերներ են ուղարկել մեր շատ սիրելի շոփերի կողմից, արդեն բոլորդ է շատ լավ գիտեք, ես շոփի մասին նվեր բոքս, շոփի ու նվեր բոքսի մասին է, իրանք հաճախ են ինձ նվերներ ուղարկում, հետևում են ինձ ու շատ սիրում են ինձ, դրա որից լիքը հետ են նվերներ ուղարկում, այս անգամ որոշել են հետո ձեզային ուղարկեն կապված հունվարի 28-ի հետ, ու հիմա ուզում եմ ձեզ համար բացեմ, տեսնեք թե ինչ են ուղարկել ձյաձին, գնացիք, առաջինը ուրեմն սա է, տեսեք, սա նվեր բոքս շոպի, երկու էջ է, առաջինը տեսեք, այսպես ուրեմն, ականջակալներ, Sony Bluetooth-ով ականջակալներն են, իրեպ սրանք համ էլ աոքսի տեղ ունեն, համ լարով են աշխատում, համ առանց լար, հիմա կտանք ձյաձյան կբացի, ձյաձ, բացի, բացեմ ձյաձ, ձյաձ բացեմ, թե դու բացես, դու բայց սիրում ես բացել, ան, դու սիրում ես, ձյաձյա սիրում ա բացել, ճղել է, իսկ այդ պրոսեսը ինքը շատ ա սիրում. Փորձեմ օգտագործել ձեզ ցիսալ էլի։ Ես դեռ չի։ Դա շատ ուինա իսկ կոմի։ Դա կարող է կա։ Չեմ ուզում ճանաչել, դու ես չէ, վայ քո արա։ Արա վայ քո արա։ Քո բայց բացի։ Ինչպես ճղեց։ Ինչ գնի աշկի լեկա։ Լեկա, նոմա ռեսկեստո։ Լեկա։ Լեկա բայց դա էլի։ Լեկա բլեկա։ Սիսունա։ Wow, տեսեք։ Ես հիմա կփչացնեմ, դու վերցնում ես։ Այն որ դու նկարես մյուզիկը դնես TV-ով, ցենք, եթա դուսը քեզ ու մեր դսես։ Դու։ Հա։ Ո՞վ ես։ Դու։ Նու մեծ գլուխների համար չի, բայց շատ։ Էսի դա լավ է նա որ դուրս բաբշե ձեն չի հանի, բաբշե։ Դուրս ձեն չի։ Էդ տեխնիկայի շատ լավ է հասկանում, ինքը լիքը տեխնիկա ունի, էլի։ Ու ճիշտ ասած մենք Instagram-ով դե որ անընդհատ սթորներ ենք անում, իրանք էլ ինձ հետևում են, իրանք արդեն գիտեն այդ ջեջայի որ ապրանքն ապչեցած, հավանաբար տեսել են ու արդեն հասկացել են էլի ինչ պետք է ուղարկեն։ Քրյաշկի կոպրիկ շոթ։ Հա։ Այն դիսկան դեր, սպասիք եմ։ Նասիլա։ Մի խոսքով այս նաուշտիկներն ա։ Հաջորդ անցնենք, տեսնենք ինչա։ Ահա, այս ժողովուրդ ուրեմն բաբիչկա են սրան ասում, այս իրեն որ անցած անգամ եմ YouTube-ի սալիքում ասել, որ ինձ բաբիչկա է պետք։ Մեկը գրել է Շուշանիկ ջան, ինչ ուզում եք ձեզ ուղարկում են, բա լավ չի, ես չեմ հասկանում, որտեվ ես լավն եմ, հիմա բացենք տեսնենք, ես բաբիչկան գիտեք ինչի համար է, որ վիդեոները ավելի որակով լինեն, այստեղ են դնում, որ ձայնը ավելի լավ լսվի, ճիշտ ասած ես սրա օգտագործման ձևը չգիտեմ, այդ ուզածը պետք է այն սովորացնի, հիմա բացենք, հիմա բացենք տեսնենք, տեսեք, հիշում ես Պապիչկա չէ՞։ Հա։ Իսկ իրա պրիմիտիվն է։ Ռոշկա, ասում պապիչկա, սխալ եմ ասում, ռոշկա, ժողովուրդ։ Բանը ինքը դոշի դրած թոքերից թե ձեռը լսվում, այդպես քաշում։ Բացի կլտենանք իս։ Ու։ Պետք է քուշ օգտագործել։ Ես լավ չեմ օգտագործում, պետք է սովորել տեխնիկան լավ օգտագործել։ Ուայ դու։ Նոյի։ Ինչ է փոճուրը միկրոֆոնը նոյի։ Բայց դեռ բանը KGP-ի էլի կա։ Գողջույն արգելի սեղանակիցներ։ Սեղանակիցներ, բաներ։ Լիպուշկով կպցնես, ձեն չի գալի, բայց։ Այդ չէ, երկար է, տեսեք, կարելի է հերբիտ դնել ու հա, կրաստուշկի համար, գերժանոց է շատ լավ բառը։ Երկու հատա միկրոֆոն, վայ։ Իմ շուրնել ուներ հետը, հենց դրանից։ Նայի։ Տեսեք ժողովուրդ, էս ի՞նչ է հետը։ Վայ։ Այս նասատկան է։ Այս իրա բաննա կպնելիքնա, այսի նասատկանա գլխիկը որ փափուկ կա, քամի։ Էլեմենտ, ապա մի խոսքով էսի կտանք ձյաձիկը հասկանա, քամի։ Ես չեմ հասկանում։ Պապա, ձյաձիկը։ Լա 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 լա։ Շնորհակալ եմ շատ։ Հիմա փորձեմ նորից տեղը դնել, որովհետև ես փնթոշ եմ։ Փնթոշ։
տեխնիկայի հանդեպ այնքան վատ եմ վերաբերվում տեխնիկային։ Չասում եմ, սաղ ջազի տեխնիկան, ջազի տեխնիկան է, սաղ թանկանոց ստուդիոյի տեխնիկայի, անհամարթ եմ ես։ Անցանք առաջ, հաջորդը։ Ուրեմն մեր power bank-երը, առհասարակ power bank-երը դրվում են լիցքավորման Android-ի զարդիչնիկով, օրինակ այս մի power bank-ը, որ ելնի նվեր box-ն էր ուղարկել, Android-ով են, ու ես արդեն հասցրել եմ, չասնեմ լարը, այո, ապրեմ ես, հրաշք անձեմ ես, ու մեզ ուղարկել են զարդիչնիկ։ Ես ինձ թվում է ցույց տալու կարիք չունեմ, դուք ինքներդ կհասկանաք, գիտեք ինչա, այս Xiaomi զարդիչնիկի խոսքով թույն զարդիչնիկա, պետք է չփչացնել, Շուշանիկ ջան, աղջիկ ջան։ Անցանք առաջ, այս նվեր box shop-ից էր, հիմա հաջորդ box-ը բացել, այս box-ը ուղարկել են տղամարդկանց տոներին ընդառաջ, ուզում եմ, որ այս տարի անպայման մեր ամուսիններին, մեր ընկերներին, հայրիկներին ժարեն ուտում, հայրիկներին զարմացնենք ու ինձ թվում է այս տարի ամենաշատն են իրենք արժանի այս նվերներին։ Բացենք հիմա, տեսնենք տղամարդու box առաջին անգամ եմ բացում, չնայած ես արդեն բացել եմ էսի TikTok-ում, բայց բաբշե առաջին անգամ եմ այսօր տղամարդու համար նվիրված box բացում, մա ձեզ ցույց տամ, տեսեք թե ինչա մեջ։ Վաո, տեսեք, նախ կոնֆետներ ամեջը, կստատի էդո Սյադյայի, էդո Սյադյայի սիրած պատրիոտ կոնֆետներն ա, ու ես սրանք էլ շատ սիրում էդո Սյադյան, հաճախ ուտում, հենց սրանքից, մեջը որ պոպոկ կա, չիպսիկներ, խրխրտիկներ, սպասի կյանքս, էստեղ ինչի համով ա, խալադեցի, էդո, խալադեցի սխրենը, խալադեցի ու խրենի համով, հաջորդը տեսեք, էդո ջաջային այս են սիրուն, ինչ է սրանունը, մումաշնիկ ու բան, գրիչ, մումաշնիկ ու գրիչ, որոնը մումաշնիկը բացեմ կյա, կյանքը սրամեջ լիքը փող աշխատես, նայ, նեշ լոնը, էդ, ստեղ մեր նկարը դպես, մեր նկարը ստեղ, ծեպով, էդո նաոշնիկ ու իրա գրիչվով, հաջորդը էստեղ դուխի է, պարթյում է, բլեկ ավգանո պարթյումն է, ու բլեկ ավգանոյի անձի պերսպիրանտը, ճանքս ես ավգանոյի։ Այվոնը ճանաչեց։ Ճանաչեց այվոն։ Այվ, տզեց, այվոնին կպցրեց այստեղ բաժակ այդո ձյաձյային, այս են դվայանին, ասմ է վսյո, ես էլ արդեն բաժակ ունեմ, դե գնած եք, ստացիս եմ ձեզ ասել, որ այդո ձյաձյան չապից դուր սուրախացել էր, որովհետև չեր սպասում, շատ անակնկալ էր այսօր մեզ համար, շնորհակալ եմ շատ նվեր բոքսին, նվեր բոքս շոփին, էջեր անպայման տակը կնշեմ, մենք էլ գնանք սկսենք քրքրել մեր նվերները, շատ շնորհակալ եմ, որ մեզ նայում եք, մեզ ես կան սիրում եք, մենք էլ ձեզ ենք շատ սիրում, գնացինք, պակա։